խոչընդոտներ են եղել վարչական մարմինների կողմից, քաղաքապետարան, ոստիկանություն փորձել են խոչընդոտել, համոզել, հավաքի տեղ չեն տրամադրել, մի խոսքով։ Իսկ սպառնալիքներ եղել են կրիմինալ շրջանակներից։ Եթե սպառնալիքներին ականջ դնենք, ամբողջությամբ եւ մենք հանձնվենք եւ երկիրը հանձնենք։ Մենք ամեն ինչի պատրաստ ենք։ Մեր տրամադրությունները լավ են։ Վստահ եմ, որ նույնանման մթնոլորտը երկար չի տևելու։ Քիչ է մնացել։ Ինչ որ ժամանակ հետո համոզված եմ, որ որտեղ որ գնալու ենք, գրկաբաց մեզ ընդունելու են։ Որովհետև այն ինչ անում ենք, մենք մեր ըստ էության ժողովրդի սրտի ուզածն ենք անում։ Գյումրին, ի տարբերություն այլ քաղաքների, մեր մասին բավական գիտի, այսինքն ժողովուրդը իրազեկված է մեր շարժման մասին, մեր նպատակների մասին։ Այժմ խնդիր ունենք մենք Գյումրի ժողովրդին ոգևորելու, որ ամեն ինչ կորած չէ, ինչու չէ նաև առանց այդ էլ Գյումրիում առաջացած դրական էներգիան, որ կա, զայրույթը, որ կա, վերջ-վերջո այս ռեժիմին չհանդուրժելու դրական էներգիան, որ լցված է, այդ էներգիան պետք է ճիշտ ուղղորդվի։ Նաև մեր այնտեղ գնալու նպատակը դա է, այսինքն իզուր տեղը պետք չէ վատնվի այդ կուտակված դրական էներգիան։ Այսօր մենք Գյումրիի կարիքը շատ ունենք, իսկ Գյումրին մեր, որտեղ գիտեք Հայաստանի ամենաանտեսված, ամենավիրավորված, ամենավրդովված եւ ճիշտն ասած ամենաշատը նա է սպասում մեզ։ Մինչեւ Արթիկ հասնելը Մարալիկ պիտի մտնենք, Մարալիկով դուրս գալով Հորոմի խաչմերուկով պիտի գնանք Արթիկ, ետ պտտվենք, հետո նոր դեպի Գյումրի։ Ինչ վերաբերում է Գյումրի մտնելուց, այնտեղ մի քիչ ավելի զգուշ պիտի լինենք, որովհետեւ ինչպես բոլոր տեղյակ եք, ինչ որ նորից մտադրություններ ունեն, անշուշտ այդ բոլորը մեզ շատ չի հետաքրքրում, սակայն մենք հնարավորինս պրովոկացիաներից հեռու պիտի լինենք։